Հայաստանի ամերիկյան համալսարանում կայացավ ձեռներեցության աշխարհի գավաթի ազգային եզրափակիչը։ Հաղթող ճանաչվեցին 3 ստարտափներ շինարարության, ագրոտեխնոլոգիական ու տեխնոլոգիական ոլորտներում, որոնք համաշխարհային փուլում կներկայացնեն Հայաստանը։ Մրցույթի ազգային փուլն արդեն 3-րդ տարին անընդմեջ անցկացվում է Team Telecom Armenia-ի աջակցությամբ։ Ընկերության գլխավոր տնօրեն Հայկ Եսայանը, որպես տեխնոլոգիական գործընկեր, մրցանակներ հանձնեց հաղթող 3 թիմերի անդամներին։ Նա ուրախությամբ փաստեց, որ տարեցտարի մրցույթին մասնակցող թիմերի որակական չափանիշներն ավելի են ավելանում։ 60 թիմերից ընդամենը 3-ն են ընտրվել, հուսամ որ մեր ընկերները, մեր գոհեկաները կարողանան տեղ գրավել նաև աշխարհում, եւ մենք նաև պետք է շարունակական լինենք, որ այդ ստարտափները ձևավորվեն Հայաստանում եւ հետագայում հավելյալ արդյունքը բերենք Հայաստան։ Ձեռներեցության աշխարհի գավաթի ազգային կազմակերպիչներն այս տարվա մրցույթի համար ստացել էին շուրջ 60 հայտ, որոնցից միայն 10-ին հաջողվեց անցնել համաշխարհային ձեռներեցության ցանց միջազգային ժյուրիի ընտրության փուլն ու հասնել ազգային եզրափակիչ։ Հաղթած մասնակիցները սեպտեմբերին կմասնակցեն միջազգային փուլին, որը հաղթահարելու դեպքում միայն հնարավորություն կունենան մասնակցելու համաշխարհային եզրափակչին և մրցելու $1,000,000 մրցանակի համար։ Հայ ձեռներեցության և նորարարական տեխնոլոգիաների կենտրոնի փոխտնօրեն Նժդե Հովանիսյանը կարծում է, որ հաղթող թիմերը վկայում են համայնքի տաղանդի և ներուժի մասին։ Միջազգային մրցույթում 250 ստարտափների հետ մրցելու են մեր ստարտափները։ Հույսով ենք, որ դրանցից գոնե 1-2-ը կանցնեն երկրորդ փուլ, ուրեմն լավագույն 100 ստարտափները, որոնք լավագույն 100 ստարտափները նոյեմբերի սկզբին կգնան ուրեմն Սաուդի Արաբիա, Ռիադ, մայրաքաղաքը, որտեղ տեղի կունենա ֆինալը մրցության։ Միջոցառումը համախմբել էր հայկական ստարտափ էկոհամակարգի առանցքային դեմքերին, բացահայտելու և հարթելու ճանապարհ հայկական լավագույն ստարտափների համար դեպի համաշխարհային հարթակ։